Ըստ իրեն տրված հրամանի։ Այսինքն հրաման կա չկրակելու։ Ոչ, չկրակելու հրաման չկա։ Ի սահման Wi-Fi-ի չջանան վարչապետի հայտարարությունը։ Տավուշից գյուղեր հանձնելու եք թե ոչ եւ որ գյուղերը չի փոխվում չորս գյուղերի մասին է խոսում այդ պապիկյան Մի փոքր հետ գնաց։ Սեպարը մտնում է այն յուղի մեջ, որ չի հանձնվելու։ Պապիկյան հետ գնալու։ Տիգրանաշենի մասին իշխան։ Չորս յուղը հանձնում։ Զորքը հետ է գնալու։ Վերակառուցման մասին է խոսվել։ Քայլում ենք։ Պապիկյան, վերելակն ծերուց ինչ է, ավել լավ է կանգնեք պապիկյան։ Պապիկյան զորքն է հետ գնալու։ Ուտի ու վնասի հա չկա։ Պապիկյան, սահանում ինչ վիճակ է։ Կոտակումն է։ Երեք վարչապետ բոլոր հարցերի պատերազմի փոխանցում։ Միկրոֆոնը մի րոպե։ Իվարքի, Ay papikan kazdık. Zor değil. Yapsın. Yapsın. Bir an. Yerek var çapete bolor harfleri patlatın. Ay papikan. Ne tavuşi. Ինչի համար եք ներերություն խնդրում բան Պապիկյան վատ կառավարման Thank you.